Դանիելյանների համար այս ամանորը տարբերվելու է նախորդներից։ Նախատոնական տրամադրությունն ավելի ջերմ է։ Ուրախությամբ ամանորին են պատրաստվում ընտանիքի 8 երեխաները։ Այս տարի վերջապես ամանորը կդիմավորեն իրենց բնակարանում։ Սա 2017 թվականի նրանց ամենամեծ ու կարևոր ձեռքբերումն է։ տասնհինգ տարվա ընտանիք ենք և տուն չենք ունեցել, բազում անգամ տեղափոխվել ենք, ապրել ենք տարբեր վայրերում, երբ որտեղ հարմար ա եղել։ Շնորհիվ մարդկանց ողորմած ու գտած, որոնք զոհաբերություն արին, տրամադրեցին գումարը, մենք էլ էտ ընտրեցինք այս տունը, որը բարելավ վիճակում չէր, հեսա 6 ամիսա, այս տան վրա աշխատում էր ամուսինս, վերջը վարկեր վերցրեց, բարեհաջող սարքեց, կարքեց, որ երեխեքը վայելեն։ Բազմազավակ ընտանիքին բնակարան ձեռք բերելու հարցում աջակցել են բարերարները։ Գուգարած թեմի ձեռք մեկնի եղբորը ծրագրի միջոցով։ Բնակարանի համար հավաքվել է շուրջ $7,000, իրենք էլ իրենց ուժերով $1,000 չափով ներդրում են արել ու ձեռք բերել այս բնակարանը։ Սուսաննայի խոսքով իրենց ուժերով նաև հիմնանորոգել են բնակարանը։ Բարերարներին կասեի, իրենց բարությունները շարունակ են նման ընտանիքներին։ Վերջին 15 տարիների ընթացքում ընտանիքը տարբեր բնակավայրեր ու տներ է փոխել, հանդիպել բազմաթիվ դժվարությունների, սակայն միշտ հույսով սպասել այս օրվան, սա կարծես ամանորյա նվեր է իրենց ընտանիքի համար։ Մաղթում եմ, որ այս տարի խաղաղության տարի լինի, պատերազմ չլինի, մենք մեր ձեռքերով աշխատենք, մեր երեխեքին կարողանանք հասցնել ինչ որ պետք է։ Մեծ է ուրախությունը նաև երեխաների մոտ, այսուհետ տեղափոխվելու հարցի առաջ չեն կանգնի, ասում են այս թաղամասում արդեն հասցրել են ընկերներ ձեռք բերել։ Ինձ նոր տունը շատ դուր է գալիս, որովհետև այս ավելի կահավորված է, համել նոր ես տանը կապրեմ ավելի հանգիստ։ Թող այս գալիք նոր տարուն կատարվեն բոլոր երեխաների երազանքները։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։